Բարոյդես, սիրելի հայրենակիցներ, շարունակելով ավանդույթը ամեն ուրբաթորվա թեմատիկ զրույցների, ես այսօրվա թեման ընտրել եմ մեր հանրային կյանքում վերջի շրջանում բավականին ակտիվ շրջանառվող թեմաներից մեկը, այն է մանկական եվրատեսիլին և ամանորին նախապատրաստող Երևանը, ավելի շուտ Հայաստանի իշխանությունները, օրվա իշխանությունները, որոնք մեր երկիրը վերածել են իսկական դժոխքի։ Այսինքն, մեր երկիրը, մեր լուսավոր, ուրախ, շեն երկիրը դժոխքի վերածած, դժբախտության վերածած մարդիկ տոների պատրանք են ուզում ստեղծել և դրանով խաբել մարդկանց, իբր թե մեր կյանքում ոչինչ չի փոխվել և ոչինչ չի կատարվում։ Դրա համար էլ ես այսօրվա թեմատիկ զրույցը վերնագրել եմ. Իրական մղձավանջ և մանկական եվրատեսիլ, թե ինչն է իրականը մեր կյանքում և ինչն է պատրանքը, ինչն է մանկականը։ Ուրեմն մայիսի 13-ին և 14-ին ադրբեջանական ներխուժումից շատ քիչ ժամանակ է անցել։ Իսկ այդ պատերազմը, որ այդպես էլ իշխանությունները չվերաբերեցին դրան իբրև պատերազմի, չհայտարարեցին երկրում ռազմական դրություն, չկարողացան կազմակերպել երկրի պաշտպանությունը, իրենց մինչ այդ իրականացրած հանցավոր գործողությունների, բանակը չիզինելու, սպառազինությունները ձեռք չբերելու, զորավարություններ չանցկացնելու և այլ պատճառներով, մենք ինչ ունեցանք փաստացի։ Իրենց տվյալներով հարյուրավոր կիլոմետրերի կորցված տարածքներ, որպեսզի հասկանաք, թե մենք Հայաստանի տարածքից ինչ ենք կորցրել, ապրիլյան պատերազմում կորցրել ենք ընդամենը 40 կիլոմետր քառակուսի տարածք։ Հիմա սրանք խոստովանում են հարյուրավոր կիլոմետր քառակուսի տարածքների կորստի մասին։ Ընդ որում, հրետակոծվել են բազմաթիվ բնակավայրեր, այդ թվում խոշոր քաղաքներ։ 7500 մարդ այդ շրջանում կորցրել է իր բնակությունը և ստիպված է եղել դառնալ ներքին տեղահանված տեղափոխվել այլ բնակավայրեր։ Մինչև հիմա բազմաթիվ բիզնեսներ, մասնավորապես ջերմուկի առողջարանային բիզնեսը և դրան հարակից սպասարկման ամբողջ ոլորտը չի կարողանում ոտքի կանգնել, ուշքի գալ, այն դեպքում, երբ որ նախապատերազմի շրջանում նրանք արձանագրել էին շատ էական նշանակալի հաջողություններ։ Բազմաթիվ զոհեր, ապրիլյան պատերազմում զոհվել է մինչև 100 մարդ, այդ թվում քաղաքացիական բնակչությունը։ Այս պատերազմի, այս երկօրյա պատերազմի մեր զոհերի քանակը 230-ից ավել է, որոնց կոնկրետ թվերը և անունները սրանք չեն հրապարակում։ Ընդամենը մի քանի օր առաջ ադրբեջանական կողմը հայկական կողմին հանձնեց 13 զինծառայողների մասունքներ, այսինքն մինչև հիմա հայրենիքի համար իրենց կյանքը տված երիտասարդների, զինվորների մարմինները մնացել էին մեր երկրի տարածքում, բայց հակառակորդի վերահսկողության ներքո, և միայն նոր են այդ մարմինները փոխանցվել և սկսվել են արդեն երրաբլուրում հուղարկավորության արարողությունները։ Այսինքն մեր երկրում հիմա երրաբլուրում հուղարկավորությունները, իսկ երկրի կենտրոնում տոն։ Սահմանում կանգնած են զինվորներ առանց անհրաժեշտ ինժեներական կառույցների, առանց անհրաժեշտ պաշտպանական միջոցների, առանց անհրաժեշտ զենքի և սպառազինությունների, բայց Երևանի կենտրոնը աղավաղելով ճարտարապետական հուշարձանները, վանդալիզմի ենթարկելով կառավարության շենքերի, այդ ամբողջ հրապարակի շենքերի ողջ հուշարձանները, սրանք լույսեր են կախում և տոնի պատրանք են ստեղծում։ Սրան զուգահեռ դիվանագիտական ձախողումներ բոլոր հնարավոր ուղություններով, Եվրոպական Միությունից դիտորդներ են հրավիրել, որոնք մինչև հիմա ոչ մի զեկույցով հանդես չեն եկել, ոչ մի կայունացող գործողություն չեն իրականացրել։ Իլհամ Ալիևը հրաժարվում է Նիկոլ Փաշինյանի հետ առհասարակ որևէ հանդիպումներից,
Ասում է, որ ինքը Հայաստանի հետ կապված հարցերը քննարկելու է Ռուսաստանի հետ։ Դրանից հետո խոսում է Ռուսաստանի նախագահի հետ։ Առաջիկա օրերին երկու շաբթի Ադրբեջանի արտգործնախարարը գնալու է Մոսկվա հանդիպելու Լավրովի հետ։ Տապալված ամբողջ բանակցային գործընթացը կանգնած են պատերազմի վտանգի առաջ, հենց իրենք իրենց պաշտոնյաներից որին խոսացնում են, բոլորը խոսում են պատերազմի հնարավոր մեծ պատերազմի դրա վտանգների արկայության մասին։ Այսինքն եղել է փաստացի պատերազմ։ Պատերազմից հետո եղել են ձախողումների մի ամբողջական շարք, դիվանագիտական ձախողումների, եւ մեզ կանգնացել են նոր պատերազմի վտանգի առաջ, բայց իրենք տոն են նշում, ուրախ տրամադրություններ են ստեղծում այս սքի մեջ, այս համատարած ավերակի մեջ, աղետի մեջ, դժողքի մեջ, իրենք տոն են նշում։ Են էլ ով, իրենք, մի իշխանություն, որը այս տարի հունվարի 28-ին չի նշել որևէ կեր հայկական բանակի կազմավորման 30-ամյա հոբելյան։ Հիշում եք, դա սուտ մեռուկ տվեց, իբր թե հիվանդ է ինքը կորոնավիրուսով, հերթական անգամ, դե սրանց տանը միշտ կորոնավիրուսը, սենց ամբողջ կորոնավիրուսի պատմության մեջ աննախադեպ, ամբողջ ընտանիքով նույն օրը լավանում են, ու դա տևում է 5 օր, եթե ամբողջ աշխարհում դա 15 օր ընդամենը, եկավ բանակի օրը, սա իբր թե հիվանդացավ, ու մի քանի այլ պաշտոնյաներ, ու բանակի 30-ամյակը չնշեցին, ասեցին հետա ձգվում է, հետագայում ինչ-որ մի օր կնշենք բանակի օրը։ Այդտենց էլ ոչ մի օր չնշեց այս տարին ավարտվում, արդեն սկսել է վերջին ամիսը, այդտենց էլ սրանք չնշեցին բանակի օրը։ Հայկական պետականության 31-րդ տարեդարձը ոչ մի ձևով չի նշվել, իհարկե մի ձևով նշվել է, այցելել են Եռաբլուր անկախության տոնի օրը, եւ մեր երկրի անկախության, ազատության համար իրենց կյանքը զոհաբերած զինվորների ծնողներին բռնության են ենթարկել իրենց գերեզմանների մոտ։ Սա եղել է Հայաստանի անկախության տոնի կապակցությամբ կազմակերպված միակ պաշտոնական պետական բարձրաստիճան պաշտոնատարների մասնակցության միջոցառումը։ Իդեպ ասեմ ձեզ, որ Հայաստանի անկախության տոնի կապակցությամբ, ազգային տոնի կապակցությամբ ընդունելություն գրեթե ոչ մի դեսպանություն արտերկում չի կազմակերպել։ Հայաստան ունի 50-ից ավելի դիվանագիտական առաքելություններ արտասահմանյան տարբեր երկրներում եւ միջազգային կազմակերպություններում։ Անկախության տոնի առիթով այս տարի ընդունելությունը կազմակերպել միայն Գերմանիայում Հայաստանի դեսպանությունը եւ Ֆրանսիայում Հայաստանի դեսպանությունը։ Իդեպ Գերմանիայի միջոցառումը շատ ավելի զուսպ, համեստ, մնացած ոչ մի երկրի դեսպանություն, որ դա դիվանագիտական առաքելության գլխավոր միջոցառումներից մեկն է, կազմակերպել ազգային տոնի ընդունելություն եւ տարին մեկ անգամ հրավիրել, մեծարել, գնահատել այդ երկրում հայանպաստ գործունեություն ծավալող գործիչների, Սփյուռքի մեր համայնքի ներկայացուցիչների։ Սա նշանակում է, որ ուղիղ հանձնարարություն են ունեցել դեսպանությունները չկազմակերպելու անկախության տոնի ընդունելություն։ Պետական մակարդակով չեն նշվել ոչ մի տոնական մորեր, այսինքն այն տոները, որոնք մեր տոնացույցում ամրագրված են որպես պետական տոն, ոչ մեկը չի նշվել։ Ոչ մայիսի 1-ը նշել, ոչ մայիսի 8-ը նշել, ոչ մայիսի 9-ը նշել, այդ մայիսի 8-ը 9-ը սրանք ի՞նչ նշեն, ասենք հաղթան պարտություն բերած կապիտուլյատները ո՞ս կարող են նշել հաղթանակի կամ Շուշի ազատագրման օր։ Շուշին ճշտամուն հանձնած մարդիկ ո՞ս կարող են նշել Շուշի ազատագրման օրը։ Բայց չեն նշել նաև մայիսի 28 առաջին հանրապետության օրը։ Չեն նշել սահմանադրության օրը, որը նաև պետական խորհրդանիշների օրն է, տեղական ինքնակառավարման օրը եւ այլն։ Իսկ այն պետական տոները, բոլոր այն տոները, որոնք մեր տոնացույցում պետական ամրագրված են, սրանք ոչ մի կերպով չեն նշել, չեն հիշատակել, նույնիսկ ուղերձներ չեն հղել պաշտոնյաները շատ տոների դեպքում, բայց նշում են մանկական ევրատեսիլը, սա է իրանց տոնը, այսինքն մեր պետական մակարդակով կազմակերպված տոնացույցում բոլոր պետական տոները դրվել են մի կողմ, եվ այս դժողքի մեջ սեպտեմբերյան այս պատերազմի դժողքային հետևանքներից եւ նոր պատերազմի առաջ դեմ դիմաց կանգնելուց սրանք տոնում են մանկական ევրատեսիլը,
Ով գիտես կի այդ օրերին պատերազմ լինելու է թե չէ, որովհետև իրենց որ խոսացնում ես պատերազմի վտանգները ամենօրյա ռեժիմով են, ամենօրյա սпасելիկ։ Սրանք չեն նշում նաև մեր եկեղեցական տոները, արդեն երկրորդ տարին է Հայաստանյան ոչ մի բարձրաստիճան պաշտոնյա չի մասնակցում Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու տաղավար տոների կապակցությամբ կազմակերպվող հայրապետական պատարագներին։ Ոչ Սուրբ Ծննդյան տոնի առիթով, ոչ Սուրբ Հարության տոնի առիթով։ Ամեն ինչը դրել են մի կողմ, իսկ նշում են մանկական Եվրատեսիլը։ Իսկ ինչա առհասարակ Եվրատեսիլը։ Կա Եվրոպական Հեռարձակողների Միություն, հասարակական կազմակերպություն, որին անդամակցում են Եվրոպական երկրների հանրային հեռուստաընկերությունները կամ մեկական հեռուստաընկերություն Եվրոպական երկրներից։ Եվ այդ հեռուստաընկերությունները եկել են համաձայնության իրենց հեռուստատեսային եթերը լցնելու նպատակով, հեղինակել են, մտածել են մի հատ գեղարվեստական շոու ծրագիր, ընդամենը եթերը լցնելու և հեռարձակում ապահովելու, դիտողականություն ապահովելու համար։ Սա ոչ պրոֆեսիոնալ երգի մրցույթա, ոչ փառատոնա երաժշտական կարևոր, ընդամենը շոու ծրագիր կա, չի ասենք, ով է ուզում դառնալ միլիոնատեր։ Դա մասնավոր հաղորդում է, որը տարբեր հեռուստաընկերություններ առնում են, իրենց երկրում ազգայնացնում են, տենց լոկալ բնույթ են հաղորդում և հեռարձակում են։ Բոլորից տաղանդավորը, չգիտեմ, ասենք թե ամենատաղանդավորը, տենց մրցույթներ կան, չէ, հեռուստատեսային շոու ծրագրեր։ Ահա այդպիսի մի հեռուստատեսային շոու ծրագիրը Եվրատեսիլը, որին մրցույթային բաղադրիչ են հաղորդել միայն այն բանի համար, որպեսզի ավելի շատ մասսայականություն վայելի, շատ դիտորդներ լինեն, շատ դիտողականություն ավելի բարձր լինի։ Այսքան մի բան, այսինքն Եվրոպայում բացի նման կարգի ոչ պրոֆեսիոնալ երաժշտական մրցույթներից կազմակերպում են, ասենք, խոհարարների մրցույթներ, ավտոարշավորդների մրցույթներ, մոդելիերների մրցույթներ, մոդայի ցուցադրություններ, դրանք նույնպես շոու ծրագրեր են, որոնցով լցվում են հեռուստատեսային եթերները։ Նման մի հատ շոու ծրագիրը Եվրատեսիլը։ Սա Հայաստանում ինչ են ներկայացնում այդ Եվրատեսիլը։ Այս տպավորությունը, որ դա մեր կյանքի ամենակարևոր իրադարձությունն է։ Ավելին ասեմ ձեզ, երբ որ ես դեսպան եմ, նույնիսկ այն ժամանակ, նույնն էլ հիմա, Արտգործ նախարարությունը շրջաբերական հանձնարարական էր ուղարկում դեսպաններին, որպեսզի դեսպանները ջանքեր գործադրեն իրենց առաքելության վայրի երկրներում, ասենք քվյարկեն Անդրեի օգտին, հասկանում եք, այսինքն դեսպանը պիտի ինչ-որ մի երկրում ջանք գործադրի հայկական համայնքի մյուսներին, ասի խնդրի, ասի գիտեք ինչ, այդ օրը Եվրատեսիլ կնայեք, ձեր հեռախոսներից SMS կուղարկեք, չգիտեմ, Սիրուշոյի օգտին կամ Անդրեի օգտին, այսպես մի բան, հասկանում եք դրան ինչ։ Ես անկեղծ ասած այդ հանձնարարությունները երևի իմ դիվանագիտական առաքելության ընթացքում երևի բացառիկ հանձնարարություններից է, որ ես չեմ կատարել։ Ավելին պատասխան եմ գրել, որ ամոթ է, տենց հանձնարարություն մի տվեք, ոնց կարա, ասենք պատկերացնում եք, ես մի պահ պատկերացնում եմ, բանը Լեհաստանում Շվեդիայի դեսպանը իրենց արտգործ նախարարությունից հանձնարարություն ստանա, ասի ապահովեք, որ Լեհաստանից SMS քվյարկեն Շվեդիայի մասնակցի օգտին։ Սրանք այս աստիճանի կարևորություն են, թե մի հատ սովորական շոու ծրագիր, ասենք ես որ Լեհաստանում ապրում էի, այդ Եվրատեսիլի մասին լրատվությունը, դա ասենք իրենց երկրում մի օրվա լուր, ասենք այդ օրը, քանի որ իրանց հանրային հեռուստաընկերությունն այդ Եվրոպական հեռարձակողների միության անդամ, ընդամենը այդ շոուն ցույց են տալի, մի քանի ժամ դրա մասին թերթերը գրում են մի քանի կայք, ոչ բոլորը, ասենք անկարևոր մի իրադարձություն, ով մասնակցեց, ով արտեց, եւ դրանով ամեն ինչ ավարտվում է։ Ստեղ տարիներ է, տենց ամբողջ տարին է սա Եվրատեսիլը սկսում, այ երկի մրցույթն է, ես իմ ընես տպավորությունը, ոնց որ մեր կյանքի ամենագլխավոր իրադա, ընդամենը մի հատ ոչ պրոֆեսիոնալ հեռուստատեսային շոու ծրագիր։ Իսկ մանկական Եվրատեսիլը առհասարակ ավելի փոքր մասշտաբի, փոքր մակարդակի մի հատ միջոցառում է։ Օրինակ բերեմ ձեզ, այս տարի Հայաստանում անցկացվող մանկական Եվրատեսիլին, որը հոբելյանական է, 23-րդն է,
Մասնակցում է ընդամենը 16 երկիր, որոնց թվում է նաև ոչ եվրոպական երկիր Ղազախստանը եւ հյուրընկալ երկիր Հայաստանը։ Իսկ միայն Եվրոպայի խորհրդի անդամ երկրները 47-ն են։ Պատկերացնենք, ասենք եվրոպական, հələ Բելարուսը Եվրոպայի խորհրդի անդամ չի։ Հաշվեք 48 եվրոպական երկրներից մանկական եվրատեսիլին մասնակցում է 16-ը, որից մեկը Հայաստանն է, մեկը Ղազախստանն է։ Այսինքն մասնակցում է 14 ընդամենը եվրոպական երկիր։ Եվրոպական երկրների 33%-ը, 1/3-ը ընդամենը։ Նույնիսկ եվրոպական երկրները այդ միջոցառմանը չեն մասնակցում, այսինքն ոչ թե չեն կազմակերպում իրենց երկրում, փող չեն ծախսում, դրան ուշադրություն չեն դարձնում, ժամանակ չեն տրամադրում։ Այլ նույնիսկ որ ուրիշ երկիր մասնակցում կազմակերպումը, իրենք չեն գնում դրան մասնակցելու, կարևորություն չեն տալի։ Իսկ ահա տեսեք թե ինչ կարևորություն է տալի Հայաստանը։ Իդեպ ասեմ ձեզ, որ եթե մեր նախորդ մասնակիցը հաղթել է, պարտադիր պայման չի, այսինքն պարտավորություն չի երկրի համար հյուրընկալել, կազմակերպել հաջորդ տարվա այդ շոու ծրագիրը իր երկրում։ Երկրներ կան, որ կարող են հրաժարվել, եւ Եվրատեսիլի, այդ թվում մանկական Եվրատեսիլի պատմության մեջ այդպիսի դեպքեր շատ են եղել։ Երկիրը նպատակահարմար չի, օրինակ ժամանակ ա եղել Իտալիան հրաժարվել է հյուրընկալել իր մոտ, չնայած հաղթողն ինքն է, այսինքն հաղթող երկիրը նախորդ տարվա շոուի պայման, դա շոուի պայման է, ոչ օրենքա, ոչ միջազգային պայմանագիրա, ոչ միջազգային կազմակերպության կանոնադրությունա, ոչ չգիտեմ հրճակագիրա, ընդամենը պայման, շոու կազմակերպող հասարակական կազմակերպության պայման։ Ընդ որում դու կարող ես դա նաև չընդունել, նպատակահարմար չգտնես, ասես չեմ ուզում ծախսերանը։ Բայց սրանք հետ պատերազմյան Հայաստանը, որը զենք չի առնում, որը ստացել է նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն հայտարարությունից հետո շուրջ 420 կիլոմետր չկահավորված նոր սահման, որի մի մասից ադրբեջանցիները ներխուժում են արել նույնիսկ 2021 թվականին, Վարդենիսից, Շորժայի հատվածում, Սև լճի հատվածում եւ այլ տեղերից, սրանք փոխարենը տանեն իրանց ունեցած կոպեկը, մոբիլիզացնեն հասարակության միջոցները, ֆինանսական փողը դնեն այսօր բանակի ամրապնդում իրականացնեն, սպառազինություններ ձեռք բերեն, մեր զինվորների համար սահմանին պաշտպանական կարուսներ ստեղծեն, սրանք դրել են, կայացրել են Եվրատեսիլի հյուրընկալելու մասին որոշում։ Հիմա ես կարծում եմ պաշտոնական տեղեկություններ, իհարկե Հանրային հեռուստաընկերության տնօրենը վերջերս Պետրոս Ղազյանին տված հարցազրույցում բավականին մանրամասը պատմեց, բայց Հայաստանում Եվրատեսիլը կազմակերպելու որոշումը կայացվել է 2022 թվականի փետրվարի 17-ին կառավարության նիստի ժամանակ, երբ Նիկոլ Փաշինյանը տվել է համաձայնություն այն հսկայական ծախսերին, որը պետք է իրականացվի Եվրատեսիլը Երևանում կազմակերպելու համար։ Այսինքն այդ որոշումը կայացվել է 2022 այս տարվա փետրվարի 17-ին։ Միայն այդ ժամանակ Հանրային հեռուստաընկերությունը դիմել հեռարձակողների միության եւ ասել, որ մենք կարող ենք հյուրընկալել Եվրատեսիլը Երևանում։ Իսկ հա տեսեք թե ինչ ծախսեր են արել այդ պրիմիտիվ անմիտ շոու ծրագիրը Հայաստանում կազմակերպելու համար։ Միայն Հայաստանի Հանրային հեռուստաընկերությունը, ըստ հեռուստաընկերության տնօրենի տված տեղեկության, պետական բյուջեից հատկացվել է, ուշադիր լսեք այս թիվը, մոտավորապես 5 միլիարդ դրամ գումար։ Եթե 5 միլիարդ դրամ տրամադրվեր Հանրային հեռուստաընկերությանը ուղղակի իր տեխնիկական վերազինման, մենք երևի այսօր կունենայինք Հայաստան աշխարհում Եվրոպայում լավագույն հեռուստաընկերություններից մեկը։ Միայն այսօրվա կառավարություն չէ, երեկվա կառավարության նիստում Հայաստանի բոլոր մարզերին սուբվենցիոն ծրագրերի համար նախատեսված սուբվենցիաների ընդհանուր գումարը բոլոր մարզերի առաջնահերթ լուծում պահանջող հիմնախնդիրների համար հատկացված գումարը կազմել է 2 միլիարդ դրամ։ Այսինքն Եվրատեսիլի այդ մի քանի օրվա պրիմիտիվ շոու ծրագիրը կազմակերպելու համար մեր այս աղքատ պետությունը հետ պատերազմյան շրջանի
հատկացել է մոտարապես 2.5 անգամ ավել գումար, քան բոլոր մարզերի առաջնահերթ լուծում պահանջող հիմնախնդիրների լուծման համար. 13 միլիոն դոլար միայն դրա համար. Ու ինչա պարզում, որ այդ 5 միլիարդ դրամ գումարի մեծ մասը ոչ թե ներդրվում է դրա շենքեր են կառուցվում, շինություններ, տեխնիկական միջոցներ են ձեռք բերվում, որ երկար ժամանակ ծառայի, այսինքն երկարատև հաջողություն բերի, այլ տրամադրվում է կեսից ավելին ըստ հանրային հեռուստաընկերության տնօրենին, հատկացում է արտասահմանից, ուշադիր լսեք, տեխնիկական միջոցներ, տեխնիկա եւ այլն, լույսեր վարձակալելու համար. Այսինքն այդ երկրից այդ փողը դուրս են տանում ու ոչ թե դրա դիմաց բերում են ապրանքներ կոնկրետ, այլ ծառայությունները բերում են, սարքավորումներ վարձակալության համար են վճարում, տրանսպորտի համար են վճարում, մաքսային ձևակերպումների համար եւ այլն, չնայած մեծ գումար չի, բայց հսկայական գումարը տալիս են այդ եվրոպական հեռարձակողների միության պահանջները բավարարելու, անհրաժեշտ տեխնիկա, բեմ եւ այլ ամեն ինչը վարձակալելու համար, հետո հետ են տալու։ Մի զգալի մասը ծախսվում է ուղակի աշխատավարձ, այսինքն բարձր վարձատրության անձնակազմ են ներգրավում մի քանի օր աշխատելու համար։ Պարզվում է, որ միայն Եվրատեսիլի համերգի օրը աշխատելու է 1200 մարդ մոտավորապես, այսինքն օդ ասում են այդ 5 միլիարդ ուղակի այսպես փչում են երկինք, այն էլ որ երկիրը, այն էլ որ ժամանակաշրջանում, հասկանում եք սրանց անմտության աստիճանը։ Դրանից բացի պարզում է, որ լրացուցիչ միջոցներ են հատկացվել Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի վերանորոգման համար, որը որ չեն բացում ծախսերը, այսինքն հնարավոր է, որ դա ոչ թե այդ 5 միլիարդի մեջ է, այլ լրացուցիչ, այլ հոդվածներով գումարներ են հատկացվել մարզահամերգային համալիրի վերանորոգման եւ մանկական Եվրատեսիլի նախապատրաստության համար։ Եվ ասացին նաեւ, որ սկզբից ասացին 650 դոլարի չափ գումարը նախատեսված Երևանի միայն կենտրոնի լուսավորության կազմակերպման համար։ Հիմա պարզվում է, որ մեկ շաբաթվա ընթացքում, այսօրվա մամուլի ասուլիսում, երբ որ փող քաղաքապետերը եւ Երևանի մի վարչական պետ մամուլի ասուլիսով էին հանդես գալի, հայտարարեցին, որ ծախսվելու է այս պայդրությամբ 730 000 դոլար միայն փողոցների արտաքին լուսավորության կազմակերպման համար։ Այսինքն մեկ շաբաթվա մեջ, մեկ շաբաթ առաջ էր Ազատություն ռադիոկայանը ռեպորտաժ պատրաստել, որտեղ խոսում էր 650 000 դոլարի հաշիվ ապրանքագրերի ծախսերի մասին, հիմա մեկ շաբաթվա ընթացքում դա արդեն հասավ 730 000 դոլարի։ Սրան գումար եք են 13 միլիոն, այսինքն 14 միլիոն պլյուս համալիրի վերան, մոտավորապես 15 միլիոն դոլար ծախսվում է ընդամենը մի շոու կազմակերպելու համար, մի պրիմիտիվ երրորդական նշանակության շոու, որին նույնիսկ եվրոպական երկրները չեն մասնակցում, ու սարվում է այն օրերին, երբ որ եռաբլուրում հուղարկավորություններ են, այսօր եռաբլուրում տեղի ունեցել սեպտեմբերյան իրադարձությունների ժամանակ զոհված Գայանե Աբգայրյանի հուղարկավորության արարողությունը, այն 13 զինծառայողների մարմինները, որոնց մի քանի օր առաջ Ադրբեջանը փոխանցել է հայկական կողմին, այդ մարմինները դեռևս գտնվում են նույնականացման գործընթացում, այսինքն նրանց նույնականացումը եւ հետագայում հուղարկավորության կազմակերպումը գալու է համընկնի դեկտեմբերի 5-ի հետ, երբ որ ասենք եռաբլուրում կլնի զոհված զինծառայողների հուղարկավորություն, իսկ ընդդեղից մի քանի կիլոմետր հեռու Երևանի կենտրոնում Եվրատեսիլի մասնակիցները Նիկոլ Փաշինյանի եւ Տիգրան Ավինյանի հետ կվառեն մայրաքաղաքի տոնածառի լույսերը։ Սա ի՞նչ է նշանակում։ Այս սեպտեմբերյան պատերազմի ժամանակ, երբ որ 200-ից ավել մարդ է զոհվել, նույնիսկ սկո օր չի հայտարարվել մեր երկրում, նույնիսկ սկո օր չի հայտարարվել, դուք հասկանում եք, ասենք Վրաստանում փրկարարական ծառայության ծառայողները իրենց պարտքը կատարելուց մի քանի հոգի զոհվեցին, երկրում երրորդ սուկ էր հայտարարվել,
200-ից ավել մարդ 2 օրում զոհվում է հայրենիքի սահմանների պաշտպանության ժամանակ, պետությունը ոչ միայն սուգ չի հայտարարում երկրում, այլև տոնա կազմակերպում այդ նույն մարդկանց հարազատների, ծնողների, նրանց հայրենակիցների հաշվին միլիոնավոր դոլարների տոնա կազմակերպում։ Ու պարզում է, որ այդ տոնն էլ իրանց համար կոռուպցիայի մի հատ ցայտուն օրինակ է։ Բոլոր ծախսերը իրականացվում են մեկ աղբյուրից գնումների հաշվին։ Այսինքն ոչ մի մրցույթ չի հայտարարվել, ոչ մի կազմակերպություն մրցույթով չի ընտրվել։ Բոլոր կազմակերպությունները մեկ աղբյուրից գնումների մասին օրենքը նախատեսում է միայն անհետաձգելի ծախսերի կամ չպլանավորված ծախսերի շտապ իրականացման համար, որոնց իրականացումը պայմանավորված է, չգիտեմ, բնակլիմայական առանձնահատկություններով եւ այլն։ Այսինքն, Երևան քաղաքի լուսավորության ծախսը կարող է մեկ աղբյուրից իրականացվել, չգիտեմ, Cinemart SP-ի կողմից, որը պարզում է տենդերը, թե ոչ թե տենդերը, այլ պայմանագիրը կնքելուց առաջ նաեւ կալանքի տակ է եղել։ Դա մենակ այն դեպքում, եթե Երևանի քաղաքապետանում ոչ մեկը չգիտեր, որ տարին ավարտվելու է, եւ դեկտեմբերին պետք է Երևանում տեղադրվի տոնածառ կամ միջոցառում կազմակերպել, բայց ինքը պիտի չիմանային դրա, որ դա անակնկալ պիտի լիներ իրանց համար։ Ուրեմն սա տեղյակ չեն, հա, դե որ օրացույց գոյություն է, օրացույցը փոխում է։ Իհարկե տեղյակ են, բայց պատվերը տալիս են միայն այն կազմակերպությանը, որոնք իրենց հետ կազմված են։ Նույն ընդամենը մի քանի ամիս առաջ այս տարի կազմակերպեցին մի հատ միջոցառում, էտի ոնց էր կոչվում, հեսա մոտս նշել եմ դրանց, այդ Starmus փառատոն։ Անցավ գնաց դրա մասին էլ չենք խոսում։ Միլիոնավոր դոլարների ծախս կատարեցին, հյուրեր հրավիրեցին արտասահմանից, համալիրում միջոցառումներ, գնացին նկարվեցին։ Մի հատ ուզում եմ հասկանամ, անցել է այդ փառատոնը, ի՞նչ է ստացել մեր երկիրը դրա դիմաց, ինչով է պայմանավորված դրա անհրաժեշտությունը, որ աշխարհի այդ 204 երկրներից Հայաստանը որոշեց հյուրընկալի այդ փառատոնը, ինչով է դրա հրամայականը, կամ այս տարի կազմակերպվել է բռնցքամարտի Եվրոպայի տղամարդկանց առաջնություն, ելի Հայաստանն է որոշել հյուրընկալ։ Այսինքն սրանք էս իրանց ծանր վիճակում երկի նորից եմ ասում, նրանք ովքեր բանակի հետ կապ ունեն, առաջնագծի հետ կապ ունեն, շատ լավ գիտեն, թե հիմա ինչ վիճակում են գտնվում մեր զինվորները այս ցրտին, այս ձան պայմաններում, մեր բարձր լեռնային հատվածներում։ Տարական պայմաններ նրանց կեցության գոյություն չունի, որովհետև իրենց հիմնական դիրքերը գտնվում են հակառակորդի վերահսկողության ներքո։ Չգիտեն ինչ է սպասվում իրանց առաջիկա օրերին։ Հիմա այդ երկիրը կազմակերպում է մի հատ գոյություն, չգիտեմ, 13-րդական նշանակության շոու ծրագիր, որը եվրոպական մյուս երկրները իրանց երկրում ոչ չեն ուզում հյուրընկալեն, չեն ուզում նույնիսկ մասնակցեն։ Սա է այսօրվա մեր իրականությունը։ Եվ սրան, սիրելի հայրենակիցներ, իրականացումը նաև ինչով? Բարբարոսական վերաբերմունքով պատմամշակութային հուշարձանի նկատմամբ։ Մինչև հիմա մենք ցնցվում ենք, երբ որ տեսնում ենք, որ նոր ջուղայում հայկական խաչքարեր են ադրբեջանցիները ոչնչացնում, հիմա այս Երևան քաղաքում 2 շենք է մնացել պատմամշակութային արժեք ներկայացնող, որոնք իրենք զավթել են, եւ այդ զավթած շենքերի միջից իշխանությունը ծառայեցնում են Թշնամու շահերին, որոշել են այդ շենքերը լույսերով պատել, փչացնելով այդ շենքերի ճարտարապետական տեսքը, անվերականգնելով, որովհետև այդ խորոշները, որ ստեղծում են այդ քարերի վրա, այնտեղ հիմա անձրևների ջուրա լցվելու, դիմացը ձմեռը սառելու է, այդ սառելուց տալու այդ ճաքի ու դրան հնարավոր չի ոչ մի ձևի վերականգնել։ Ու ասենք, դա գիտեք ինչ բարբա, դա հատուկ, դա ամենայն հավանականությամբ հատուկ արվում, որովհետև ով ասում, որ դի շենքից լույս կախվի, կարար նաև շենքի վրա լուսավորությունը կցվեր դրսից, չէ՞։ Պատմամշակութային հուշարձանները, եթե ուզում են օգտագործեն այդ նպատակով, պրոյեկտորներ են դնում եւ լույս են գցում շենքի վրա, ոչ թե շենքն են
տոնածար դարձնում։ Կարային նաև դա չանեին, այսինքն ոչ մեկտեղ գրած չէր, որ դա պիտի օրենքի պահանջ չէ, էլի որ պիտի անպայման այն կառավարության շենքը լուսավորվի, որը երկիրը դարձրել է խավար, երկիրը դարձրել է դժոխք, հիմա պիտի լուսավորվի այդ կառավարության շենքը։ Ավելի շուտ պետք է սпасել, որ այնց հոգիները լուսավորվի, ոչ թե շենքերը։ Մեր երկիրը այս վիճակին, այս աղետին հասցնելու համար։ Ես կարծում եմ, որ բոլոր խելամիտ մարդիկ ուղղակի պետք է բոյկոտեն։ Եվ այդ եւ մայկական Եվրատեսիլ կոչվածը, այդ 10-րդական շոու ծրագիրը։ Եվ այդ հրավառություն տոնավառությունը, որը իրականացվում է հազարավոր մարդկանց զոհերի, դիակների, կյանքի ու այլն հաշվին։ Ոչ մի մարդ չպետք է գնա այդ հրապարակ։ Ոչ մի մարդ, այսինքն եթե գնան, ուրեմն մի նպատակով։ Պետք է գնան ու նրանց հրաժարականը պահանջեն։ Պետք է գնան ու նրանց պատասխանատվություն պահանջեն։ Պետք է գնան ու խափանեն նրանց ազգադավ գործունեությունը, այլ ոչ թե գնան ու նրանց հետ սքի վրա ուրիշների, իրենց հարևանների, իրենց բարեկամների, իրենց հարազատների, հայրենակիցների սքի դժբախտության, ավերված տների վրա իրենց երևակայեն, իրենց պատկերացնեն, թե իրենք տոն են տոնում։ Այս երկրում մի տոնա պակասում։ Դա Նիկոլ Փաշինյանի եւ նրա հանցավոր ռեժիմի իշխանությունից վռնդելու տոնն է։ Այդ տոնը պետք է մենք նշենք։ Միգուցե նաեւ դեկտեմբերի 5-ին։ Շնորհակալ եմ ձեր ուշադրության համար։